Ֆակտոր TV-ի հարցազրույցը քաղաքագետ Ստեփան Սաֆարյանի հետ։ Պարոն Սաֆարյան, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Երևանում հայտարարեց, որ նոյեմբերի 9-ից հետո մեկնարկած գործընթացը պետք չէ քաղաքականացնել։ Նրանք, ովքեր առաջարկում են այս խնդիրներով զբաղվել հետո եւ հիմա ներքաշվել քաղաքական քննարկումների մեջ, գործընթացը գլխի վայր են շուռ տալիս։ Քաղաքական հարցերն ավելի հեշտ են լուծվում, երբ մարդիկ սկսում են նորմալ ապրել։ Արդյոք Լավրովը Ֆրանսիային եւ ԱՄՆ-ին է քննադատում, որոնք Արցախի կարգավիճակի հարցն են բարձրացնում։ Որքան էլ պարոն Լավրովը չի տվել այդ խնդրի անունը, որ մենք խոսում էինք, դուք ճիշտ եք հասկացել։ Մոտավորապես ուզում է ասել, որ Արցախում խաղաղություն է, իրավիճակի կայունացում է գնում, պետք չէ խոսել կայունացումը վտանգողային հարցերի մասին, ինչպիսին է Արցախի կարգավիճակի որոշակիացումը։ Այս խնդիրը միայն պատերազմից հետո չի, այն կա շատ վաղուց։ Մինսկի խմբի եւ փակուղու հարցը գրեթե մեկ տասնամյակի խնդիր է։ Այն պահից սկսած, երբ Մինսկի խմբի համանախագահները նույն Սերժ Սարգսյանի նախագահության պահին ասացին. «Մեր երևակայությունը սպառվել է, ավելին չենք կարողանել, այժմ միայն դուք կարող եք ասել, թե սրանից ինչն ենք ընտրում»։ Իսկ ինչ ծրվեց 2015-ից 16 թվականին, ինչպես վարչապետ Նիկոլ Փաշինյանն է օրերս ակնարկել ազգային ժողովի ամբիոնից։ Ըստ էության 2014 թվականի ամառային լարվածությունը, 2016 թվականի ապրիլյան պատերազմը, 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմը Մինսկի խմբի դերի դեֆակտո զրոյության հետևանք էին։ Մեկնարկել էր Ռուսաստանի հովանու ներքո գտնվող երրակողմ ձևաչափ, քան Մինսկի խումբն ինքն է։ Ճգնաժամ էր, բանակցություններ որպես այդպիսին չեն եղել, այլ իմիտացիա է եղել, որ Մինսկի խումբն ուզում է ինչ-որ բան անել։ Այժմ կա խորը ճգնաժամ, որովհետև մի կողմից Ռուսաստանի նախագահը պատերազմի օրերին եւ հետո ասել է, որ ինքը գտնում է Մինսկի խումբն ունի անելիք եւ այդ անելիքը Վլադիմիր Պուտինը շատ անկեղծ շարադրել է, տարածքների վերականգնումն է, այսինքն մի մտածեք, խաղաղապահները պիտի լինեն միջազգային, թե ռուս, մի մտածեք Արցախի կարգավիճակի մասին եւ կգա ժամանակ, մենք այս ամենի մասին կխոսենք։ Մինսկի խմբի համանախագահները խնդիր ունեն, երբ հաստատվեց հրադադարի հայտարարությունը, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի ներկայացուցիչները լրացուցիչ պարզաբանումներ պահանջեցին, որովհետև տեսան իրենց ներկայացրած վերջին փաստաթուղթը, մադրիդյան առաջարկները, որ ներկայացրել են կողմերին եւ ստորագրել են Պուտինը, Օբաման, Օլանդը, միակն է, որ կողմերը համաձայնվել են։ Հիմա ռուսական պլանը իրականացվել է պատերազմով։ Իրենք հասկացրին ասելով, հարգելի Վլադիմիր Պուտին, եթե մենք սա ճանաչում ենք, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ տեսնում ենք մադրիդյան առաջարկներից եկած բաներ, որ խախտում են այդ փաստաթուղթը, որը դու ստորագրել ես։ Ինչպես Հոգլանդը բացահայտեց, իրենք այն ժամանակ պայմանավորվածություն են ունեցել, որ խաղաղապահները ոչ ռուս են լինելու, ոչ ամերիկացի, ոչ էլ ֆրանսիացի։ Հիմա տեսնում են, որ խաղաղապահները ռուս են, բայց 3 համանախագահների ստորագրած առաջարկներում գրված է միջազգային խաղաղապահ։ Հիմա դու այս կետը բերել ես դրել նոյեմբերի 9-ի հայտարարությունում, կամ մենք պետք է ճանաչենք սա, կամ պետք է վերադառնանք սրան։ Ինչ է ստացվում, Ադրբեջանն ու Թուրքիան խաղում են Ռուսաստանի ձեռքով, ինչպիսին է գործընթացը Ռուսաստանի եւ Ադրբեջանի տեսանկյունից։ Այո, նրանք պայմանավորվել են, որովհետեւ Ադրբեջանն ասել է. Վլադիմիր Պուտինին միայն Նիկոլ Փաշինյանի նամակը քիչ է, որ ինքը գա մեզ պաշտպանի, որովհետև Վլադիմիր Պուտինը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ համաձայնվողը պետք է լինի Ալիևը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը չէ պատերազմ կանգնեցնող կողմը։ Նիկոլ Փաշինյանը կարող է համաձայնվել կամ չհամաձայնվել նրան, ինչը պայմանավորվել են Ալիևը եւ Պուտինը։ Ալիևը հոկտեմբերի 16-ից ասել է, Շուշին էլ պետք է ունենա, իրեն էլ լինի։ Ալիևը Պուտինին ասել է, ինքը կհամաձայնվի ռուս խաղաղապահներին, եթե Շուշին էլ տան։ Այնինչի շուրջ հիմա պնդում է Ալիևը, Զանգեզուրի միջանցք եւ այլն։ Գիտենք, Ռոբերտ Քոչարյանի համաձայնություն տված տարբերակն է, որի մեջ եղել է նաեւ Շուշիի միջանցքը։ Հենց Ռոբերտ Քոչարյանի բանակցած Մեղրիի տարբերակում եւ Քիվեստյան տարբերակում է եղել Շուշին ադրբեջանաբնակ եւ ադրբեջանաբնակ Շուշիի համար այնպիսի միջանցք, ինչպիսին հայաբնակ Ստեփանակերտին կապող Լաչինի միջանցքն է։ 2000-ական թվականներին Ադրբեջանը դրան չհամաձայնվեց, այնպես չէ։ Այո, հիմա էլ ես եմ դա ասում, եթե կարգավիճակը ըստ Վլադիմիր Պուտինի չենք որոշում եւ Վլադիմիր Պուտինը Ղարաբաղի կարգավիճակը հետաձգելով ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ խաղաղապահ ուղարկելու համար սպասում է Ալիևի նամակին,
Ասեք ինձ, խնդրում եմ, կարգավիճակը ո՞րն է։ Այդ պարագայում ըստ էության փորձելու են Արցախն ինտեգրել Ադրբեջանին։ Դե դրա համար, որպեսզի դա նոր պատերազմի չբերի, այո, պետք է այս առումով դնել առաջիկա 5 տարիներին, եթե երաշխավորված խաղաղություն կա, Մինսկի խմբի շրջանակում մնացած միակ խնդրի Արցախի կարգավիճակի որոշման հարցը։ Հայաստանը դա դրել է պատերազմից հետո։ Ֆակտոր TV-ի հարցազրույցը ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանի հետ։ Տիկին Կարապետյան, դուք երբևէ Հայաստանում կառավարող ուժի, իմ քայլի ներկայացուցիչ, ինչպիսի հարաբերություն եք պատկերացնում Ադրբեջանի հետ, որը սպանել է շուրջ 2 տասնյակ հայ գերիների, նրանց ցուցակ նորերս հրապարակվեց։ Բաքվում բացեցին ռազմավարի ամոթալի պուրակը, ինչի մեջ մեզ վիրավորելու նպատակադրում կար։ Չեմ վերադարձնում հայ գերիներին։ Ի վերջո Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցու տեսքն եմ փոխում, վերացնելու հայկական հետքը։ Այսպիսի հարևանի հետ ինչպես հասնել խաղաղության, ինչ եք կարծում։ Շատ բարդ է իհարկե, շատ դժվար է, եւ Ալիևի ռեժիմն այդ քայլերով փորձում է սադրել մեզ, սադրել գրգռելով ներքաղաքական կյանքը, նաեւ որոշակի խնդիր ունի իր երկրում իշխանության պահպանման։ Մեզ իհարկե հաճելի չէ հարցերին նայել ադրբեջանական հանրության դիտանկյունից, բայց ես կարծում եմ, իր ներսում ինքը խնդիր ունի բացատրելու պատերազմի երևույթը, զոհերի հանգամանքը և նաև հակամարտության լուծված չլինելու հանգամանքը։ Եվ ինչպես տարիներ շարունակ, Ալիևի ռեժիմն Ադրբեջանում սնվել է Հայաստանի հայերի նկատմամբ ներշնչվող ատելությունից և այս հակամարտությունից, և այդպես էլ շարունակում է։ Կարծում եմ, մեր ներքաղաքական վիճակը սրելու նպատակ է հետապնդում, բայց սրա այլ ընտրանքը, հրաժարվել խնդիրը խաղաղ բանակցային ճանապարհով լուծելուց, պատերազմը, ես չեմ կարծում, որ մեր ժողովուրդը ցանկանում է կրկին այդ ահռելի զոհաբերությունների գնով։ Եվ դա նորմալ էլ չէ, ոչ մի ժողովուրդ չի ցանկանում այդ զոհերի գնով խնդիրները լուծել, այնպես որ խնդիրները պետք է լուծվեն դիվանագիտական ճանապարհով։ Բայց ես կուզենայի շեշտել, որ պատասխան հոխորտալը, որ մեզանից շատ հաճախ ակնկալվում է, ասում են, ինչ որ դեպք տեղի ունեցավ զարհուրելի, սարսափելի կամ Ալիևը հայտարարություն արեց, ինչու նույնությամբ չէ արձագանքում։ Ես կարծում եմ, հայտարարություններին որևէ արձագանք պետք է, բայց այդ հոխորտալը մանավանդ ներքաղաքական միջավայրում, ասենք ազգային ժողովի ամբյոնից կամ որ դա անում են իրար դեմ քաղաքական ուժերը, ոչ մի օգտակար գործողության գործակից չունի։ Միթե դա մեր սրտերը հովացնելու համար է, ես չեմ կարծում, դա օգտակար գործողություն է։ Իսկ ինչին է վնասում, երբ օրինակ Ալիևը վիրավորում է հայերիս, համեմատելով շների հետ, ինչպես չպատասխանել նրան։ Ես կարծում եմ, Ալիևի իշխանության և ժողովրդի վիճակն այնքան է դեգրադացվել, այսինքն այդ բառապաշարին միթե սիմետրիկ արձագանք է պետք տալ։ Այո, պետք է դատապարտել, այո, պետք է մատնանշել, որ այդ ռեժիմի հետ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքը հնարավոր չի իրացնել, նույնիսկ ապրելու այդ ռեժիմի ներքո։ Դա պետք է մատնանշել, բայց դա պետք է անել նորմալ, հանգիստ, քաղաքակիրթ բառապաշարով, ոչ թե պատասխան հոխորտալով և նաև դա չանել ներքաղաքական կյանքում։ Ալիևի իշխանության ֆաշիստական նկարտումները երևում են, հայատյացությունը դասավանդվում է դպրոցներում, երեխաներին սովորեցնում են ատել հայերին։ Կարող է այդ հանգամանքը մեզ օգնել բանակցություններում Արցախն Ադրբեջանի կազմից դուրս դնելու գաղափարն առաջ տանելու գործում, ցույց տալու փաստերով, որ ֆաշիստական պետության հետ գործ ունենք։ Միայն ռեժիմը չէ այդպիսին, նրանից հետո եկողները ևս նույն բառապաշարով են հանդես գալիս։ Դուք շատ ճիշտ մատնանշեցիք, բանակցային գործընթացում, բայց նաև հարակից գործընթացներում, բոլոր հնարավոր միջազգային հարթակներում և գործիքներից օգտվելով պետք է վերլուծել և փաստենք ցույց տալ, որ այդ քաղաքականությունն ինչպես է անհնար դարձնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի գոյությունն ադրբեջանական պետության կազմում։ Անջատում հանուն փրկության բանաձևի վրա է հիմնվում։ Բայց ես կարծում եմ, դրան զուգահեռ մենք պետք է մեր հանրության ներսում մեր հոգեկան առողջությունը, մեր արժեքները պաշտպանենք։ Մենք չենք կարող հայելանման պատկերը լինել Ալիևի ռեժիմի։ Պետք է արձագանքենք, մատնացույց անենք, դատապարտենք, բայց երբեք չպետք է հայելանման պատկերը ցույց տանք։ Բայց դա թուլության նշան չէ։ Խնդիրը գուցե հենց դրանում է, որ տարիներ ի վեր մեզ թվացել է հռետորաբանությամբ են հարցերը լուծվում, այսինքն հոխորտալով հնարավոր է հարց լուծել։ Իրականում այդպես չեն խնդիրները լուծում։
չէի կարող չարձագանքել, որ իմ գործընկերները ի վերջո վերադարձան հայամետ քաղաքականության։ ԼՀԿ-ից պատգամավոր Տարոն Սիմոնյանի այս հայտարարությունը վրդովեցրեց իմ քայլի պատգամավորներին։ Նկատի ուներ հավանաբար Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցու տեսքը փոխելու Ադրբեջանի ձեռագրին ձեր պատգամավորների դատապարտումները։ Փաստորեն ըստ ընդդիմադիր պատգամավորի շեղվել էիք հայամետ քաղաքականությունից, որ ուղղությամբ։ Բայց սա առաջին անգամը չէ, որ ազգային ժողովի ընդդիմության ներկայացուցիչները փորձում են ներհայաստանյան խնդիր դարձնել Ալիևին և իր ռեժիմը։ Դա ողջունելի չէ։ Այո, այդ արտահայտությունը վիրավորական է, կարծես չհասցրած լինեին օգտագործել այդ փաստը մեր նկատմամբ, նախահարցակ ասելով, որ այդ չեք դատապարտում զարհուրելի դեպքը եկեղեցու հետ, և պոստֆակտում ոչ թե պարզապես միացան դատապարտմանը, ինչպես ճիշտ կլիներ անել, այլ եկան ասեցին, «Օ, դուք եք վերադարձել»։ Ես կարծում եմ, սա խնդիր է։